Սիրելի բարեկամներ, եթերում Ամբերտ քրոնիկոնի հերթական 10-րդ հաղորդումն է, այս տարվա վերջին հաղորդումը։ Եվ այսօր մենք խոսելու ենք աղքատության մասին։ Մեր հյուրն է, տաղավարում է գտնվում տնտեսագիտության թեկնածու Ամբերտ հետազոտական կենտրոնի ավագ հետազոտող Անի Խաչատրյանը, ողջունում եմ տիկին Խաչատրյան։ Ընդհանրապես աղքատությունը անընդհատ այս մեր նոր անկախ Հայաստանի ամբողջ պատմության ընթացքում, շուրջ 30 տարիների ընթացքում անընդհատ այսպես մեր քննարկման առարկան էր, տարբեր մոտեցումներ կան, տարբեր գնահատականներ կան և ըստ տարբեր գնահատականների հիմա 25%-ից մինչև 50% Հայաստանի բնակության աղքատ է։ Դա սարսափելի մեծ թվեր են ըստիս, որովհետև ինչ է նշանակում հանրապետություն, որտեղ ամեն երկրորդ բնակիչը աղքատ է։ Եկեք մի փոքր բացենք փակակցերը, որովհետև ես կարծում եմ մեզ թեման շատ կհետաքրքրի նաև մեր հեռուստադիտողներին, ովքեր են համարվում ընդհանրապես աղքատ։ Ինչքան է այսօր աղքատության մակարդակը Հայաստանում։ Մեր երկրում աղքատության ուրեմն չափման մեթոդիկան որն է։ Եվ եթե տարբեր մեթոդիկաներ են կիրառում, աղքատությունը բարձանում է, թե ոչ։ Նշեմ, որ աղքատության հաղթահարումը և բնավության տարբեր խմբերի համար նյութական և ոչ նյութական կարիքների բավարարումը օրակարգային մարտահրավեր է զարգացման տարբեր մակարդակ ունեցող երկրների համար։ ՀՀ վիճակագրական կոմիտեի տվյալների համաձայն 2022 թվականին Հայաստանում աղքատության մակարդակը կազմել է 24.8%, նշեմ, որ 21 թվականին այն եղել է 26.5%։ Աղքատության մակարդակը գնահատելիս օգտագործում է սպառման ագրեգացված ցուցանիշը, այսինքն ենթադրվում է, որ սպառումը ավելի ճշգրիտ տեղեկատվություն է պարունակում բնավության կենսամակարդակի վերաբերյալ, քան եկամուտը, քանի որ հարցվողները հաճախ թաքցնում կամ պակաս են ներկայացնում եկամուտները, եկամուտները ունեն որոշակի սեզոնայնություն և ավելի զգայուն են կարճատև այդ ադանումների նկատմամբ։ Ըստ այդմ աղքատ համարվում են նրանք, ում սպառումը ցածր է աղքատության միջին գծից, այն շուրջ 53,000 դրամից ամսական։ Ծայրահեղ աղքատ համարվում են նրանք, ում սպառումը ցածր է պարենային գծից, կազում են ծայրահեղ աղքատության մակարդակը 22 թվականին կազմել է 1.2%, 0.3%-ային կետով նվազել է 21 թվականի նկատմամբ։ Հաշվարկվում է նաև աղքատության մակարդակը ըստ վերին և ըստ ստորին գծերի, ըստ վերին գծի աղքատ են համարվում նրանք, ում սպառումը ցածր է շուրջ 63,000 դրամից, նրանց տեսակարգ շիրը ընդհանուր տնային տնտեսությունների մեջ կազմում է 41.3%։ Իսկ չափավոր աղքատ կամ շատ աղքատ համարվում են նրանք, ում սպառումը ցածր է շուրջ 43,000 դրամից, նրանց տեսակարգ շիրը աճել է 21 թվականի նկատմամբ և 22 թվականին կազմել է 11.6%։ Ինչ վերաբերվում է միջազգային մեթոդաբանությանը, ապա պետք է նշեմ, տեղին է անդրադառնալ այս մասով Համաշխարհային բանկի գնահատումներին և Համաշխարհային բանկը եկամուտների տարբեր մակարդակ ունեցող երկրների համար սահմանում է աղքատության միջազգային գծեր։ Ցածր եկամուտ ունեցող երկրների համար այն օրական մեկ շնչի հաշվով 2.15 ԱՄՆ դոլարն է, միջինից ցածր եկամուտ ունեցող երկրների համար 3.65 ԱՄՆ դոլարն է, իսկ միջինից բարձր եկամուտ ունեցող երկրների դասում այն կազմում է մեկ շնչի հաշվով օրական 6.85 ԱՄՆ դոլար։ Եվ ըստ այս շեմի աղքատ են համարվում Հայաստանի բնակչության 51.3%։ Հայաստանը ո՞ր այդ բանում։ Այս ցուցանիշով Հայաստանը նկատելիորեն գերազանցում է միջինից բարձր եկամուտ ունեցող երկրների աղքատության միջին մակարդակը, բավական այսպես բարձր դիշկերումը։ Այսինքն Հայաստանը միջին այդ 3 գրադացիայից միջին դիրքում է գտնվում։ Միջինից բարձր, եթե փորձենք այդպես դասակարգել, միջինից բարձր, այսինքն որտեղ եթե համատենք միջից։ Ներողություն, իմ մոտ ուղղակի հարց առաջացավ, չէի ուզում ձեզ ընդհատել, իսկ այն առաջին վերլուծությունը, որ տվեցիք,
Դա ինչի հիման վրա էր կազմված, այդ սպարման հիման վրա կազմված ձեր գնահատականը, որ 24.8%. Դա հրապարակում է, ինչպես նշեցի, վիճակագրական կոմիտեն, դնային տնտեսությունների շրջանակներում, իրականացված հարցերի, այո, եւ եկեք նորից մի հատ հնչեցնենք այդ թվերը, որ թվերի ցածրը համարվում է, որ ուրեմն աղքատ է, մարդը որպեսզի աղքատ լինի, պետք է ծախսի միջինում, միջին ամսական աղքատ համարվելու համար, որպես շեմ սահմանված է շուրջ 53,000 դրամ, 27,000 դրամ, եթե մարդը 60,000 դրամ է օգտագործում, մենք ըստ վերին գծի համարվում է աղքատ, բայց ըստ միջին գծի աղքատ չի համարվում. Դա ինչ է նշանակում? Դրանով է թերևս պայմանավորված, որ ըստ վերին գծի աղքատության մակարդակը ավելի մեծ է, 41.3% է կասում, իսկ ըստ միջին գծի աղքատության մակարդակը ավելի ցածր է, այսինքն պետք է դրանք ընդունենք որպես գծեր, որոնք ըստ էության բնութագրում են աղքատության աստիճանը, այսպես ասած. Բայց դեպքում ինչու է միջին գծը վերցնում եւ ոչ թե վերին գծը կամ ներքևի գծը? Այդ գծերի յուրաքանչյուրը, այսպես ասած, հրապարակվում է վիճակագրական կոմիտեի կողմից, սակայն որպես աղքատության մակարդակի գնահատական հենց միջինն է վերցում, որպես ստորին և միջին գծերի միջին գնահատական։ Հասկանալի է։ Հիմա փորձենք հասկանալ, թե ինչպես է աղքատությունը բախշված քաղաքային և գյուղական բնակչության միջև։ Սոցիալական բևեռվածության հիմնախնդիրը առավել խորանում է, երբ ուսումնասիրում ենք աղքատության աշխարհագրական կառուցվածքը, եւ աղքատության եւ ծայրահեղ աղքատության մակարդակով գյուղական բնակավայրերի ցուցանիշները նկատելիորեն գերազանցում են քաղաքային բնակավայրերի ցուցանիշները։ Օրինակ 22 թվականին, եթե գյուղական բնակավայրերում աղքատության մակարդակը կազմել է 22.1%, ապա գյուղական բնակավայրերում այն կազմել է 29%։ Ծայրահեղ աղքատության մակարդակը, եթե քաղաքային բնակավայրերում 1%-ն է, գյուղական բնակավայրերում կազմել է 1.5%։ Այս առումով ավելի խոսուն է աղքատության խորության ցուցանիշը, որը ցույց է տալիս, թե ինչքանով է աղքատ բնակության սպառումը ցածր աղքատության գծից, եւ այս մասով գյուղական բնակավայրերի ցուցանիշները եւս գերազանցում են քաղաքային բնակավայրերի ցուցանիշին։ 22 թվականին այն կազմել է 5.6%, այսինքն աղքատության մակարդակը հաղթահարելու համար աղքատ գյուղական բնակավայրերում աղքատին անհրաժեշտ է այդ 5.6%-ին համաժեք ռեսուրսներ։ Շատ լավ, իսկ այդ հիմնախնդիրը որևէ լուծում ունի։ Հիմնախնդիր հենց այդ, ինչպես նշեցի, այդ համաժեք ռեսուրսների անհրաժեշտությունը մատնանշում է այդ հիմնախնդրի լուծման ուղին, որովհետև այստեղ կարևորում է հենց հասցեականորեն այդ խոցելի գյուղական բնակավայրում խոցելի խմբերին պետական աջակցության դրամադրումը, սակայն կարճաժամկետ հատվածում այն կարող է հանդիսանալ որպես լուծման ուղի, սակայն երկարաժամկետ հատվածում, եթե դիտարկում ենք նաև ոչ յուտական կարիք նեի տեսանկյունից, առավել կարևորվում է նաև կրթական, առողջապահական ծառայությունների հասանելիությունը աշխատաշուկայի մասնակցության նավորությունների ապահովումը, որոնք առավել երկարաժամկետ հատվածում կարող են։ Այստեղ ինձ մի հարց է հետաքրքրում, մենք այսպես ֆիքսում եւ անցնում ենք որպես ուրեմն իրավիճակի ֆիքսողներ, իսկ կարող ենք խոսել այն մասին, թե ինչու գյուղական բնակավայրերում աղքատությունը ավելի բարձր է։ Որն է դրա տրամաբանությունը, չէ՞ որ գյուղական բնակավայրերում մարդիկ սովորաբար ունեն տնամերձ հողավասեր, ունեն ուրեմն իրենց հողակտորները, որոնք որ կարող են մշակել, կարծես թե ինչ-որ բան այնպես չէ, պիտի հակառակը լինես։ Եթե դիտարկենք բազմաչափ աղքատության տեսանկյունից, այս գնահատումը եւս կատարվում է վիճակագրական կոմիտեի կողմից եւ նաեւ տարբեր կազմակերպությունների կողմից իրականացվող հարցման արդյունքներին։ Ես պիտի խնդրեմ նաեւ այդ տերմինը բացատրել։ Բազմաչափ աղքատությունը դիտարկում է աղքատությունը հնարավորությունների զրկվածության տեսանկյունից, այսինքն ոչ միայն աղքատությունը դիտարկում է նյութական, այլ նաեւ ոչ նյութական հարթություններում, այսինքն ոչ միայն դրամային
այլ նաև ոչ դրամային դիտակետից է առնչվում ակադությանը, եւ այս դեպքում դիտարկվում է, թե իշկանով է բնակցությանը հասանելի ոչ նյութական առողջապահական կրթական ծառայությունները, ինչպես նաև աշխատաշուկայի մասնակցելու հնարավորությունը, եւ այս տեսանկյունից, եթե դիտարկեն գյուղական բնակավայրերում, այս ցուցանիշները առավել բարձր են, քան քաղաքային բնակավայրերում. Այսինքն, առաջնային խնդիրները, ինչպես աշխատաշուկայի մասնակցելու հնարավորությունը, այն նաև օրինակ առողջապահական ծառայությունների հասանելիությունը, նույն կրթական ծառայությունների հասանելիությունը, գյուղական բնակավայրերում այն առավել բարձր է, որն էլ ըստ էության մատնանշում այն հետնախորշերը, որոնցում առավել մեծ չանկեր պետք է գործադրվեն եւ հետեւ բարձր է, ասեցիք, աղքատությունը, հա, թե հասանելիությունն էի ասում, հասանելիությունը, այո, առողջապահական կրթական ծառայությունը, իրականում գյուղական բնակչության մոտ այդ հասանելիությունը ավելի ցածր է, այո, զրկված է նման հնարավորությունից, այդպես դիտարկեն, քանի որ բազմաչափ աղքատությունը գնահատում է հնարավորությունների զրկվածությունը։ Շատ լավ, միևնույն է, դա չի բացատրում, թե ինչու հատկապես գյուղական բնակչությունը, որտեղ որ այսպես եւ աշխատանքը ավելի շատ է ըստ, ուրեմն իհարկե ինքնազբաղման բնակավարում, քան քաղաքներում, որտեղ ինչ-որ սպասարկման ոլորտն է ավելի զարգացած եւ այլն։ Ինչևէ, թողնենք դա եւ փորձենք հասկանալ այդ բևեռվածությունը կամ անհավասարության մակարդակը։ Որքան է դա Հայաստանում, այսինքն դա արդյոք, դա ասելով հասկանում ենք հարուստների եւ աղքատների, ուրեմն ունեցվածքի տարբերությունը, ինչպես է դա հաշվում, մի փոքր դրա մասին պատմեք։ Նշեմ, որ նախ զարգացման հայեցակարգի տեսանկյունից անհավասարությունը հենց առանձնակի կարևորություն է ներկայացնում այս հիմնախնդրի ուսումնասիրությունը, քանի որ զարգացումը հենց հաճախ ընկալվում է որպես անհավասարության կրճատման գործընթաց, քանի որ անհավասարությունը ինքնին վկայում է, որ այդ տնտեսական աճի պտուղները հավասարաչափ չեն բաշխում բնակության տարբեր խմբերի մոտ, այսինքն մեկի մի քիչ ավելի շատ է հասնում, մի խմբին ավելի քիչ, եւ ըստ էության այն խաթարում է եւ կարճաժամկետում եւ երկարաժամկետ հատվածում խաթարում է մարդկային զարգացման հեռանկարները, այսինքն հնարավորություն չի տալիս տարբեր խմբերին լիարժեք կերպով իրացնել իրենց հնարավորությունները ու կարողությունները։ Այս մասով տարեստարի խորանում է անհավասարության մակարդակը, եւ եթե դիտարկենք առավել ապահոված եւ անապահով բնակության խմբերի միջեւ, ապա այս մասով կարելի է նկատել թե սպառողական ծախսերի եւ թե դրամական եկամուտների մասով խորացող ճեղքվածքը։ Նշեմ, որ օրինակ 2022 թվականի տվյալներով առավել ապահով բնակության 10%-ի դրամական եկամուտները 13.2 անգամ գերազանցում են առավել անապահով բնակության դրամական եկամուտների մակարդակը, եւ այս ցուցանիշը վերջին 15 տարիների կտրվածքով նշանակալի տեղաշարժերի չի ենթարկվել, այսինքն ըստ էության եկամուտները աճել են, սակայն դրանք չեն մեղմել այս սոցիալական բևեռվածությունը։ Ես լավ չհասկացա, ուրեմն 10% առավել հարուստներ, հարուստներ եւ մնացածը 90%։ Ոչ, 10% աղքատներ, այդ երկու բևեռային, այո, խմբեր։ Իսկ միջին խավի մասին ինչ կասես։ Միջին խավի ընդլայնում այս տեսանկյունից շատ կարեւոր է պետության համար, եւ եթե դիտարկենք, որ առավել աղքատ բնակության դրամական եկամուտները, եթե դիտարկենք եկամուտների միջին մակարդակ ունեցող խմբի հետ, ապա կարելի է նկատել, որ առավել աղքատ բնակության բնակչությունը առավել քիչ հավանականություն ունի հայտնվելու հենց եկամուտների միջին մակարդակ ունեցող բնակության խմբում, այսինքն սա սոցիալական շարժունակության ցածր մակարդակի մասին է վկայում, որը ինքնին արդեն բացասական երևույթ է, այսինքն Հայաստանի Հանրապետությունում դժվար են Հարստանում, բայց կարող են աղքատանալ, հա։ Շատ լավ, ցավալի ցուցանիշներ են, կհամեմատեք այդ ցուցանիշները այլ երկրների հետ։ Եթե համատենք առավել տարածված ցուցանիշը, որ համաձայն համար կիրառվում է, դա Չինիի գործակիցն է, որն ըստ էության բնութագրում է այդ անհավասարությունը, եւ այս մասով կարող ենք նկատել, որ եվրոպական երկրներից Հայաստանը զիջում է։ Պետք է օրինակ նույն 22 թվականի այն հաշվարկվում է սպառման եւ ըստ եկամուտների, 2022 թվականին այն կազմել է 0.239, եւ ինչը նախորդ տարվա նկատմամբ աճել է, այսինքն
սպարման չինի գործակիցն աճել է, սակայն ըստ դրամական եկամուտների այն կազմել է 0.52%, ավելի ցածր քան նախ 21 թվականին։ Շատ լավ։ Եթեք մի փոքր խոսենք ինչով են տարբերվում այդ հարուստ ծախսերը, աղքատների ծախսերից, այդ մակարդակների տարբերությունը, այդ ծախսերի բացվածքը, ինչ է ասում նա։ Եթե ուսումնասիրենք առավել հարուստ բնակության 10%-ի սպառողական ծախսերը առավել անապահով բնակության 10%-ի սպառողական ծախսերի հետ, ապա այստեղ տարբերակվածությունը նկատելի է, քանի որ առավել անապահով բնակության դրամաբանական է, որ առավել անապահով բնակության մեծ մասը հիմնական ծախսերն ուղղում է ծննդամտերքի ձեռբերմանը, շուտ 52%-ը։ Մինչդեռ առավել ապահով բնակության 10%-ի սպառողական ծախսերում գերակշռում են ոչ պարենային ապրանքների և ծառայությունների ձեռբերման վրա կատարվող ծախսերը։ Այստեղ հետաքրքրական է այն ցուցանիշը, որ սննդամտերքի սպառման չափաբաժինների առումով առավել ապահով և առավել անապահով բնակության խմբերի միջև նշանակալի տարբերակվածություն չկա, և գրեթե տարբեր ապրանքախմբերից նույն չափով են սպառում։ Սակայն այդ տարբերակվածությունը առավել նկատելի է, ինչպես նշեցի, ծառայությունների պարագայում։ Օրինակ նշեմ, որ առավել ապահովված բնակության 20%-ի առողջապահական ծախսերի մեծությունը գրեթե 15 անգամ գերազանցում է առավել անապահով բնակության 20%-ի առողջապահական ծախսերի մեծությունը։ Եվ այստեղ նույն պատկերն է նաև կրթության դեպքում։ Կրթական ծախսերը առավել ապահով բնակության 20%-ի մոտ գրեթե 9 անգամ գերազանցում է առավել անապահով բնակության 20%-ինը, իսկ այս առումով պետք է նշեմ, որ հենց կրթությունը աղքատության այդ ճահիճից դուրս գալու լավագույն հնարավորությունն է, որովհետև վիճակագրությունը փաստում է, որ բարձրագույն կրթություն ունեցողների շրջանակներում աղքատության մակարդակը շատ ավելի ցածր է, քան տարական և ցածր կրթական մակարդակ ունեցողների շրջանակներում։ Օրինակ 22 թվականին բարձրագույն կրթություն ունեցողների շրջանակներում աղքատության մակարդակը կազմել է 14.9%, մինչդեռ տարական և ցածր կրթական մակարդակ ունեցողների շրջանակներում շուրջ 35% է կազմում։ Եվ հենց այս մասին նրանք չեն գալիս հաստորեն հնարավորություն չունեն։ Այո, և այո, քանի որ դա էապես կախված է նաև ֆինանսական հնարավորությունների հետ, ես մի թիվ հնչեցնեմ, որ նույն վիճակագրական կոմիտեի դրամադրաստվյալների համաձայն այն տնային տնտեսությունները, որոնք ունեն ուսանող, կրթության բուհի վարձավճարի հետ կապված ծախսերը միջին ամսականում կազմում է շուրջ 34,000 դրամ։ Դա առաջի մասնակիտորը առաջի 2 քվինտիլային խմբերին, այսինքն բնակության շուրջ 40%-ին անհասանելի է, որոնց սպառումը, ընդհանուր սպառումն է ցածր 34,000-ից, իսկ մյուս 40%-ի համար դժվար հասանելի է։ Այս տեսանկյունից հենց այդ սահմանափակումն էլ թույլ չի տալիս դիարժեք կերպով կրթական ներուժի օգտագործման հաշվին ապահովել հենց այդ հնարավորությունը, որ դուրս գա աղքատության մակարդակից։ Ես չգիտեմ, ձեր բոլոր վերլուծություններում դուք երևի նաև վիճ կոմիտեն համատում է ծայրահեղ ցածրը, ծայրահեղ բարձրի հետ, ինձ թվում է այդպիսի համատությունը լիարժեք պատկեր չի տալիս, որովհետև այն միջինը, ինչի մասին մենք խոսում ենք, դա կարող է այդ ծայրահեղ աղքատից ընդամենը մի քայլ է բարձր, այսինքն ինչպես ասեցիք, այդ ասենք 50,000 կարծես թե, և եթե 60,000 է ծախսում, նա չի համարվելու աղքատ, կամ և ստացվում է իրավիճակ, որ ուրեմն մեր թվերը կապված են ծայրահեղ աղքատների և ծայրահեղ հարուստների միջև, ինչ որ 15 անգամ համատություն և այլն, ինձ թվում է դա չի բնորոշում ողջ հանրապետության այդ հիմնական բնակչության վիճակը, որը ավելի մոտ է դեպի աղքատությանը, քան դեպի հարուստ լինելու։ Ես կխնդրեմ անդրադառնալ իմ այս մտքերին և նաև ուզում եմ ասել, թե այդ զբաղվածության երաշխավորություն մենք չունենք։ Խորհրդային միությունում պետությունը երաշխավորում է բոլոր մարդկանց աշխատելու իրավունքը, և հիմա մենք դա չունենք։ Այս առումով
ընդհանրապես նորմեր գոյություն ունեն, թե չէ, որովհետև զարգացած երկրներում են մարդիկ, կանց, ովքեր չեն կարողանում աշխատանք գտնել, պետությունը տալիս է համապատասխան կոմպենսացիաներ կամ գործազրկության վճարներ։ Այդ միջազգայինի հետ ձեր համատությունը, եթե կարելի է։ Նախ անդրադառնամ ձեր դիտարկմանը, դա իսկապես տեղին էր, քանի որ շատ հաճախ այդ շեմերի բարձրացումը, շեմերի փոփոխությունը հենց հանգեցնում է նրան, որ այն մարդիկ, ովքեր նախկինում չեն համարվել աղքատ, այս շեմի բարձրացման արդյունքում այլևս համարվում են աղքատ։ Եվ ինչպես արդեն նշեցի, նույն ստորի մակարդակ աղքատության, երբ որ բարձրացվեց, ասենք շուրջ 43,000 դրամ կազմեց արդեն, նախորդի համեմատ բարձրացվեց, արդեն բնակության այն հատվածը, ովքեր այդ մոտ էին, բայց դեռևս ըստ այս մակարդակի աղքատ չէին համարվում, այսինքն կուտակում այս շեմի շուրջ բավականին մեծ էր, որի արդյունքում էլ ըստ օրին մակարդակի աղքատության մակարդակը ավելացավ, այսինքն նախկինում ոչ աղքատները այս մակարդակը համարվում են աղքատ։ Իսկ շեմերը փոխվում են պարզապես ինչ-որ որոշումներով, ճիշտ է։ Ոչ, որոշակի մեթոդաբանական հիմքեր կան, ամեն դեպքում վերին գծերը, ստորին և միջին գծերը, դրանք փոփոխման և վիճակագրական կոմիտեի կողմից բարբերաբար ներկայացում է այդ մեթոդաբանությունը։ Ինչ վերաբերում է զբաղվածությանը, այո, զբաղված աղքատների հիմնախնդիր կա և բավականին լուրջ է, և պետք է նշեմ, որ պարզապես, որ 15-ից 75 տարեկան աղքատ բնակչության մեջ զբաղվածների տեսակարգիչը կազմում է 56.8%։ Այսինքն յուրականչուր երկրորդ աղքատ համարվում է աշխատող, նույնիսկ աշխատելով հանդերձ անձին գնահատություն չունեն բավարարելու իրենց նյութական և ոչ նյութական կարիքները։ Եթե միջազգային չափորոշիչներին անդրադառնանք, ինչպես նշեցինք, աշխատանքի միջազգային կազմակերպության հրապարակած աշխատանքային աղքատության մակարդակի ցուցանիշի համաձայն 2022 թվականին Հայաստանում աշխատանքային աղքատության մակարդակը կազմել է 32%։ Եվ եթե այդ առումով համեմատենք օրինակ հարևան Վրաստանի հետ և Իրանի հետ, այդ ցուցանիշը նկատելիորեն գերազանցում է, Վրաստանում 23%, Իրանում 8%։ Եվ այո, այս մասով առավել պետք է նշեմ, որ խոցելի են ինձ նաև զբաղված աղքատները և կան ոլորտներ, որտեղ զբաղված լինելու հանգամանք անգամ հնարավորություն չի տալիս խուսափել աղքատությունից։ Եվ եթե դիտարկենք միջին անվանական աշխատավարձերի մեծությունը, այդ ոլորտներից օրինակ կրթության ոլորտը, մշակույթի ոլորտը, այսինքն եթե դիտարկենք տնային տնտեսություն, որ բաղկացած է 4%, 2-ը անչափահաս և 2 ծնողներից, եթե մեկը կրթության ոլորտում է աշխատում, մյուսը մշակույթ, ապա տվյատնային տնտեսությունը, այսպես ասած, հավակնում է համալրելու հենց աղքատների շարքերը։ Այս առումով, այո, պետական տարբեր ծրագրեր է մշակվում և այդ թվում նախկինում կիրառվում նաև Հայաստանում է կիրառվում գործազրկության նպաստի համակարգը, որը հետակայում որոշակի օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով ամեն դեպքում այլևս չկիրառվեց, ելնելով նրանից, որ հաճախ այն չի խրախուսում, որպեսզի նույն գործազրկները աշխատանք գտնեն, բայց տարբեր միջոցառումներ, այդ թվում վերապատրաստման ծրագրեր դեռևս շարունակում են իրականացնել։ Ես չեմ կարողանում համակերպվեմ այդ սահմանումների հետ, աղքատ, ոչ աղքատ և այլն, և հարց երևի այսպես ձևակերպենք, արդյոք եթե մարդը համարվում է ոչ աղքատ կամ ընտանիքը համարվում է ոչ աղքատ, նա ապա լիարժեք կարող է լիարժեք կյանքով բավարար ապրել, այսպես անենք, և ինչու այդ աղքատության գիծը չկցել այդ լիարժեք կյանքից ավելի մի փոքր ավելի ներքև։ Աղքատությունը պետք է դիտարկել և դրամական, և դրամային, և ոչ դրամային դիտակետերից, այսինքն մի կողմից նյութական կարիքների բավարարման, մյուս կողմից նաև ոչ նյութական կարիքների բավարարման տեսանկյունից, և այս մասով հենց բազմաչափ աղքատության քննադատականը դիտարկում է այդ հնարավորությունների զրկվածության տեսանկյունից, այսինքն նույն ոչ նյութական կրթական, առողջապահական ծառայությունների հնարավորությունը, ինչպես նաև աշխատաշուկայում մասնակցելու հնարավորության տեսանկյունից, և այն ըստ էության դեռևս դրամային ոչ աղքատ լինել
ունենելը պետք է նշեմ, որ դերևս չի նշանակում, որ անհատը հնարավորություն ունի օգտվելու այդ նույն կրթական, առողջապահական ծառայություններից, ինչպես նաև մասնակցելու աշխատաշուկային. Ավելին ասեմ, նույնիսկ եթե ուսումնասիրենք ցուցանիշները, ապա դրամային աղքատ եւ ոչ աղքատ համարվող տնային տտեսությունների միջև այդ տարբերակվածությունը այնքան է նկատելի չէ։ Օրինակ, եթե նույն առողջապահական ծառայությունների հասանելիությունից զրկված են դրամային աղքատ բնակության շուրջ 42%-ը, ապա դրամային ոչ աղքատ բնակության 30%-ն է զրկված նման հնարավորությունից, կամ նույն աշխատաշուկայի մասնակցելու հնարավորությունից, եթե զրկված են դրամային աղքատ բնակության շուրջ 40%-ը, ապա դրամային ոչ աղքատ բնակության 35%-ն է զրկված նման հնարավորությունից, այսինքն այդ տարբերակվածությունը ցավոք սրտի այնքան է մեծ չէ։ Եվ փաստորեն այդ աղքատության բարձր մակարդակը որոշակի սպառնալիք է հանդիսանում պետության համար, եւ բոլոր պետությունները ձգտում են այդ աղքատության մակարդակը ուրեմն փչացնել։ Ինչու այդ սպառնալիքները ինչպիսին են, դա հեղափոխության վախտն է, թե այլ սպառնալիքները եւս կա։ Նախ նշեմ, որ աղքատության կրճատումը այն ուղիներից է, որով տնտեսական աճը նպաստում է հենց մարդկային զարգացմանը, եւ բացի այն, որ պետության այսպես կարևորագույն վերջնանպատակը հենց մարդկային զարգացումն է, նաեւ կայունության ապահովումը, քանի որ բոլոր այդ ցնցումների, լարվածությունների հիմքում սոցիալական դժտապատճառն է, դա քաղաքական թե տնտեսական։ Եվ այս առումով աղքատության կրճատումը եւ միջին խավի ընդլայնումը ոչ միայն նպաստում է, խթանում է սպառումը, նպաստում պահանջարկի աճին, որակյալ աշխատուժի ավելացմանը, այլ նաեւ կայունություն է հաղորդում տնտեսությանը։ Եվ այդ մասով փոխարենը, եթե աղքատությունը խորանում է, միջին խավը հայտնվում է ավելի սեղմված վիճակում, այն լարվածությունների, ցնցումների եւ նույնիսկ ճգնաժամերի պատճառ կարող է հանդիսանալ։ Դերևս սա է հիմնական պատճառը եւ այդ կայունությունը, որ հաղորդում է հենց աղքատության կրճատումը։ Շատ լավ, եւ վերջին հարց այսօրվա հարցազրույցում, մենք գիտենք, թե որքան է այդ իրական միջին խավը Հայաստան։ Այն մարդիկ, ովքեր շքեղություններ չեն կարող իրենց թույլ տալ, բայց կարող են հանգիստ լիարժեք կյանքով ապրել։ Լիարժեք կյանքով ապրել վստահ չեմ, բայց մասով գնահատումները տարբեր են, սակայն կարող ենք եթե դիտարկել այդ մասնակիտորեն, եթե ասեմ, նույն 5-րդ, 6-րդ դեցիլային խմբերն են, այսինքն բնակության մի հատված միջին դիրք, միջին եկամուտ ունեցող բնակության խմբերն են, որոնք աղքատ չեն համարվում եւ բավարար հնարավորություններ չունեն նաեւ հարուստ համարվելու, սակայն դա այն խումբն է, որը ըստ էության տտեսության համար շարժիչ դերակատարություն ունի և կարևոր է և սպառման խթանման և պահանջարկման։ Ինչպիսի մեծություն ունի այդ խումբը և այդ ո՞ր դրամական գծերն են։ Եթե համարենք, այդպես հստակ լիարժեք գնահատումներ այդ մասով չկան, բայց թերևս դրանք հենց աղքատության վերին գծից բարձր գտնվող բնակցությունն է, որոնք առավելապես մեծ կարևոր դերակատարություն ունեն հենց տնտեսության համար եւ շարժիչ ուժերի տնտեսության համար։ Շնորհակալություն, շնորհակալություն անի հետաքրքիր զրույցի համար, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք տնտեսագիտության տեխնացու Ամբերդ հետազոտական կենտրոնի ավագ հետազոտող Անի Խաչատրյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։